Մինչ տեսանյութը դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին եւ սեղմեք զանգակի վրա, քանի որ առաջիկայում դեռ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում։ Ողջույն, իսկ դու գիտեիք, որ աշխարհում կան կենդանիներ, որոնք մահից հետո դեռ երկար ժամանակ կարող են ապրել։ Ինչքան էլ զարմանալի է, բայց դա այդպես է եւ այսօր ես ձեզ կծանոթացնեմ կենդանիների հենց այդ տեսակների հետ։ Գնացինք։ Գրիաներ Այս երկենցաղ կենդանիները թերևս սողունների դասի ամենաբարի ներկայացուցիչներն են։ Քչերը գիտեն, որ կրիաների սատկելուց հետո նրանց դուրս հանված սիրտը կարող է աշխատել դեռ 1 ժամ։ Իսկ եթե դուրս չհանվի, ապա սրտի զարկերը կարող են շարունակվել մինչև մի քանի օր։ Օծեր։ Այս չափազանց վտանգավոր կենդանիները հաճախ մեծ վտանգ են ներկայացնում հատկապես մարդկանց համար։ Օծերի որոշ տեսակներ նույնիսկ մահից հետո կարող են իրենցից մեծ վտանգ ներկայացնել։ Օրինակ, թունավոր պիթոնի գլխատումից հետո նրա գլուխը շարունակում է դեռ որոշ ժամանակ ակտիվություն ցուցաբերել, եւ քանի որ թունավոր թքագեղձերը գտնվում են գլխի մեջ, հետեւաբար նույնիսկ գլխատված օծի գլուխը մարդուն խայթելիս կարող են նրան մահացու վնաս հասցնել։ Հաճախ մարդիկ բնակելի տեղերում օծեր հայտնաբերելիս գլխատում են նրան։ Պետք է հիշել, որ այդ ամենից հետո էլ դեռ օծից պետք է զգուշանալ, մանավանդ եթե այն թունավոր է։ Հավեր։ Այս կենդանիների դեպքում ամեն ինչ հայտնի է։ Շատերն են տեսել, թե ինչպես է հավը շարունակում ակտիվություն ցուցաբերել գլխատումից հետո։ Եթե նրան պին չբռնեն, նույնիսկ կարող է փախչել։ Մանավանդ Հայաստանում հայտնի մատաղի ավանդույթի իրականացման ընթացքում շատերը ականատես եղած կլինեն այս երևույթին։ Աշխարհում գլխատված հավի մասին ամենահայտնի պատմությունը հրաշալի Մայքի պատմությունն է, որը առանց գլխի շարունակեց ապրել դեռ 1.5 տարի։ Այդ հանրահայտ հավի մասին ես առանձին տեսանյութ ունեմ իմ ալիքում, որը ցանկության դեպքում կարող եք դիտել, չափազանց հետաքրքիր է։ Որդեր. Անողնաշարավորների շարքի այս հայտնի տեսակը, չնայած իր ոչ այնքան հաճելի տեսքին, ունի մի շատ կարևոր առանձնահատկություն։ Որդերը կարողանում են ինքնուրույն վերականգնել իրենցից մասնատված հատվածները։ Այո, եթե մեկ որդը մասնատվի 3 տարբեր մասերի, այդ 3 մասերը կշարունակեն գոյություն ունենալ առանձին-առանձին եւ նույնիսկ վերականգնել իրենցից անջատված մասերը։ Աշխարհում գոյություն ունեն մոտ 40,000 տեսակի որդեր, որոնցից գրեթե բոլորը շատ նման են իրար եւ ունեն նույն առանձնահատկությունները։ Ութոտնուկներ Այս սովային կենդանիների բոլոր ոտքերն ու ձեռքերը կշարունակեն դեռ երկար ժամանակ շարժվել, եթե նույնիսկ անջատված լինեն հիմնական մարմնից։ Դրա պատճառն այն է, որ ութոտնուկների նյարդային համակարգը կենտրոնացած է հենց նրա վերջույթների մեջ։ Բոլորին է հայտնի, որ Ճապոնիայում կամ Չինաստանում կան բազմաթիվ էքստրեմալ սնունդի սիրահարներ, որոնք ուտում են կենդանիներին կիսահում կամ հում վիճակում։ Ցավոք, հենց այդ երևույթի պատճառով է ներկայումս ստեղծված համաճարակային իրավիճակը, սակայն ունենք այն, ինչ ունենք։ Չինաստանում օրինակ առաջարկվում է ուտել ութոտնուկի տոտիկներ, որոնք հենց ձեր ափսեի մեջ կարող են այս ու այն կողմ գնալ եւ նույնիսկ շարժվել ձեր ստամոքսում հայտնվելուց հետո։ Իսկ այս ճապոնական հայտնի ուտեստը, որը կոչվում է պարող ութոտնուկ, իրենից ներկայացնում է եփված ութոտնուկ, սակայն երբ նրա վրա ավելացնեք սոյայի սոուս, նրա ձեռքերը կսկսեն այս ու այն կողմ շարժվել։ Պատճառն այն է, որ սոյայի սոուսը քիմիական ռեակցիայի մեջ է մտնում ութոտնուկի վերջույթների հետ, ինչի արդյունքում մահացած կենդանին սկսում է կրկին ակտիվություն ցուցաբերել։ Գորտեր Այս կենդանիները ունեն հատուկ ռեֆլեքսներ, որոնք ստեղծում են այսպես ասած էլեկտրական իմպուլսներ, ինչի արդյունքում գորտերի մի շարք շարժումների համար նրանց ուղեղը ամենևին էլ պատասխանատու չէ։ Հենց սրա պատճառով է, որ անգլուխ գորտը դեռ կարող է թրվռալ այս ու այն կողմ։ Հետազոտողները նույնիսկ հետազոտություն են արել եւ վիրահատական միջամտության միջոցով դուրս են հանել գորտի ուղեղը, ինչից հետո գորտը շարունակել է թրջկոտել, լողալ ջրի մեջ եւ զգալ իր մարմնին դիպչոկը։ Խավարասերներ Դու կզարմանաք, բայց գլուխը մարմնից առանձնացված խավարասերը կարող է չմահանալ ոչ թե մի քանի ժամ, ոչ թե մի քանի օր, այլ նույնիսկ մի քանի շաբաթ։ Դրա հիմնական պատճառը նրանց շատ մեծ նյարդային համակարգն է, որը այսպես ասած սփռված է նրանց ամբողջ մարմնի վրա։ Գլխատումից հետո նրանք չեն կարող նաև խեղդվել, քանի որ շնչում են մարմնի տարբեր մասերում եղած անցքերի միջոցով։
Միակ բանը, որ չեն կարող անել խավարասերները գլխատված վիճակում, դա խմելը եւ ուտելն է։ Սակայն նույնիսկ այդ դեպքում խավարասերները շարունակում են ապրել մի քանի օրից մինչև մի քանի շաբաթ։ Այսքանը, եկեք միտումնավոր երբեք չսպանենք որևէ կենթանու, իսկ եթե դա անհրաժեշտ է անել ձեր կյանքին վտանգ սպառնալու հետևանքով, ապա հիշեք, որ կան կենթանիներ, որոնցից պետք է զգուշանալ, եթե նույնիսկ թվում է, թե նրանք արդեն մահացած են։ Առողջ եղեք, կհանդիպենք։